Առաջին լրատվականը զրուցել է ռուսաստանցի քաղաքագետ Ալեքսանդր Դուգինի հետ։ Օրերս Ղազախստանի առաջին նախագահ Նազարբայևը հայտարարել է, որ Ադրբեջանին պետք է ԵԱՏՄ-ում դիտորդի կարգավիճակ տալ, ինչին դրական է արձագանքել նաև պաշտոնական Մոսկվան, շեշտելով, որ այդ նախաձեռնությունն արժանի է ուշադրության։ Դուք նախկինում պնդում էիք, որ Ղարաբաղյան պատերազմից հետո Ադրբեջանը պետք է դառնա ՀԱՊԿ և ԵԱՏՄ անդամ, և այդպիսով փոխհատուցի Ռուսաստանին, որն օգնեց այդ երկրին տարածքներ վերադարձնել։ Հիմա այս հնարավորությանն ինչպես եք նայում։ Ես դա շատ իրատեսական եմ համարում և կարծում եմ, որ հարցը միայն այն է, թե երբ։ Այսինքն, այստեղ ամեն ինչ կախված է Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակից, և նաև դա կախված է այն բանից, թե որքան արագ է հնարավոր որոշակիորեն նորմալացնել հարաբերությունները Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Հիմա այդ հարցերի շուրջ կան որոշակի պայմանավորվածություններ, ուստի ես կարծում եմ, որ այդ հարցերը միմյանց հետ փոխկապակցված են։ Ուզում եմ նաև շեշտել, որ Ադրբեջանի ԵԱՏՄ կամ ՀԱՊԿ դառնալու պարագայում Հայաստանի հետաքրքրությունները որևէ կերպ չեն ոտնահարվի։ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, այդ կազմակերպությունների լիիրավ անդամը։ Հայաստանի հետաքրքրություններն անպայման հաշվի կառնեն։ Ես կարծում եմ, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների նորմալացման հնարավորության ֆոնին նաև առաջընթաց կլինի Ադրբեջանի եվրասիական կառույցների առավել խորը ինտեգրման հարցում։ Իսկ դա ինչու է անհրաժեշտ Ադրբեջանին, կան ռեալ օգուտներ, թե խոսքը քաղաքականության մասին է։ Իհարկե, եթե նայենք Ադրբեջանի տեսակետից, ապա դա համապատասխանում է Ադրբեջանի շահերին։ Մենք ապրում ենք շատ բարդ ու լարված աշխարհում, կա արևմտամետ երկրների խումբ, որոնք իրենց քաղաքականությունը հարմարեցնում են Միացյալ Նահանգների քաղաքականությանը, այդ երկրների ցանկում են նաև հետխորհրդային որոշ երկրներ, բայց կան նաև բազմավեկտոր աշխարհի կողմնակիցներ։ Ռուսաստանն ու Ադրբեջանը հենց այդ խմբից են, ուստի Ադրբեջանը արդեն կողմնորոշված է, բազմավեկտորության կողմնակից է։ Իսկ գուցե նաև այդպիսով պարտքը վերադարձնի Ռուսաստանին, որը, ինչպես դուք եք ոչ մեկ անգամ նշել, օգնեց Բաքվին պատերազմի ժամանակ վերադարձնել իր տարածքները։ Ոչ, ես չեմ կարծում, որ դա պարտք է, դա բխում է Ադրբեջանի հետաքրքրություններից։ Ադրբեջանը հակված էր այդ ինտեգրումներին, իսկ խոչընդոտը Ղարաբաղյան հակամարտության չկարգավորված լինելն էր։ Հարցն այն է, որ սա ամենևին պարտք չէ, փոխանակում էլ չէ։ Պուտինն ու Ալիևը նման ինտեգրացիաների մասին շատ շուտ էին խոսում, դեռ նախքան պատերազմը, իսկ թե ինչ արագությամբ դա կարող է տեղի ունենալ, ես չեմ կարող ասել։ Դա մի գործընթաց է, որը կախված է բազմաթիվ գործոններից։ Ինչպես նշեցի, ամենակարևոր գործոններից մեկը Ադրբեջանի ու Հայաստանի միջև քիչ թե շատ հարաբերությունների կայունացումն է, որովհետև Հայաստանը ՀԱՊԿ ու ԵԱՏՄ անդամ է, ու մենք անկասկած նաև Հայաստանի կարծիքը պետք է հաշվի առնենք։ Դուք նշում եք Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունների կարգավորումը, բայց ինչքանով է դա հնարավոր այն դեպքում, երբ Բաքուն պնդում է, որ Ղարաբաղյան հակամարտությունն այլևս անցյալում է, իսկ հայկական կողմն այդպես չի համարում և պնդում է կարգավիճակի հստակեցման հարցը։ Կարծում եք, հակամարտությունն իսկապես կարգավորվել է նաև միջնորդ պետությունների, այդ թվում նաև Ռուսաստանի համար։ Ես կարծում եմ, որ Ղարաբաղյան հակամարտությունը հիմնականում կարգավորված է, 30 տարի պահանջվեց Հայաստանի համար այլ որոշում ամրագրելու համար, բայց դա չստացվեց։ Այն միակ որոշումը, որին հնարավոր էր հասնել, հենց դրան էլ հասան։ Այլ հարց է, որ կան հարցեր կարգավիճակի Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության հետ կապված, ինչպես նաև այդ տարածաշրջանում մարդու իրավունքների պաշտպանության հարցը։ Կան շատ հարցեր, որոնք իհարկե լուծված չեն։ Նաև կա սահմանների դելիմիտացիայի խնդիրը։ Առայժմ անհրաժեշտ է նաև ռուսական ներկայությունը։ Իսպանական լրատվամիջոցին տված հարցազրույցում Ալիևը կրկին հայտարարել է, թե Արցախի կարգավիճակի հարցին վերադարձ չի լինելու։ Մինչդեռ երրակողմ հանդիպումների ժամանակ լրիվ այլ ձևով է խոսում։ Ինչու՞։ Պատասխանելով Մեդիալաբի հարցին, ադրբեջանագետ Տարոն Հովանիսյանը նշում է. Պաշտոնական հանդիպումներից հետո արվող հայտարարությունները ունենում են այլ բովանդակություն, որովհետև այդ հանդիպումների օրակարգն ավելի կոնկրետ է, արվում են կոնկրետ հայտարարություններ, այսինքն ֆորմատն այդքան էլ ազատ չէ։ Իսկ հարցազրույցների ժամանակ, որոնք ունեն նաև քարոշական բնույթ, երկրների ղեկավարները սովորաբար հնչեցնում են իրենց համար ցանկալի սցենարները, այսինքն մենք չենք կարող ասել, թե կա ինչ-որ պայմանավորվածություն, դրա համար էլ Ադրբեջանի ղեկավարը նման հայտարարություններով է հանդես գալիս, դա բացառապես Ալիևի ցանկությունն է։
Ալիևը պատերազմից հետո մշտապես հայտարարել է, որ Արցախի հարցը փակված է, բայց ինքն էլ շատ լավ հասկանում է, որ այդպես չէ, ու դեռ քննարկվելիք շատ հարցեր կան։ Այդ պարագայում, որքանով կհաջողվի Մինսկի խմբի համանախագահող երկրներին Ադրբեջանին բանակցության սեղանի շուրջ նստեցնել։ Բազմաթիվ հայտարարություններ եղան համանախագահող երկրների կողմից, որ Արցախի կարգավիճակի հարցի քննարկումը մնում է ապագայում։ Ուստի կարծում եմ, առաջիկայում քննարկման հիմնական հարցերը կլինեն հումանիտար խնդիրների, սահմանների ճշգրտման ու այլ նման խնդիրների շուրջ, իսկ Արցախի կարգավիճակի հարցի քննարկում հնարավոր կլինի անել, թե ոչ, այսօր դժվար է ասել։ Դա բավականին բարդ հարց է, բայց պետք է արձանագրել մի բան, որ խնդիրը լուծված չէ։ Ալիևը նաև փորձում է ցույց տալ, թե մեղավորը Հայաստանն է, թեև ագրեսոր կողմը հենց ինքն է եղել, իսկ մենք շատ լավ գիտենք, որ Ադրբեջանը հավակնություններ ունի Հայաստանի տարածքների նկատմամբ, փորձում է Արցախն ամբողջությամբ իր կազմի մեջ ընդգրկել, ճնշել Հայաստանի ցանկացած դժգոհություն իր վարած այդ սավթողական ու ագրեսիվ քաղաքականության նկատմամբ, փորձում է նաև թույլ չտալ, որ Հայաստանը պատերազմի ավարտից հետո վերականգնվի ու զարգացման ուղի բռնի։ Ադրբեջանը կշարունակի պահանջել Զանգեզուրի միջանց կոչվածը, հայտարարություններից դատելով այո, բայց խնդիրը միայն Ադրբեջանի ցանկությունը չէ։ Այդ հարցում իրենց դերակատարումն ունեն նաև գործընթացում ներգրավված այլ երկրներ ևս։ Եթե բոլորի դիրքորոշումները համընկնեին, ապա Հայաստանը շատ քիչ շանսեր կունենար դիմագրավելու այդ ամենին։ Ռուս քաղաքագետ Ստանիսլավ Տարասովն իր հերթին դրական գնահատեց հանդիպման փաստը, նշեց, որ դա շարունակությունն է այն երկխոսության, որը սկսել է Վլադիմիր Պուտինը Սոչիում։ Հիմա եվրոպացիներն իրենց վրա նախաձեռնողականություն վերցրեցին, ինչը միանշանակ դրական է։ Սա ցույց է տալիս, որ այն բանից հետո, երբ կայացավ 3+2 ֆորմատով առաջին հանդիպումը, դրական առաջընթաց է եղել։ Միևնույն ժամանակ Ստանիսլավ Տարասովն անդրադարձավ այն հանգամանքին, որ ոչ Սոչիում և ոչ էլ Բրյուսելում չքննարկվեց Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Ռուս վերլուծաբանի կարծիքով դա ավելի շատ ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում քննարկվող հարց է։ Հիմա կարող ենք արձանագրել, որ չնայած տարբեր արձագանքների, Մինսկի խումբն արդեն սկսել է իր աշխատանքը։ Արձանագրենք, որ Ադրբեջանն իր մասնակցությունն այդ ֆորմատում չի տեսնում, նշելով, որ որևէ տարբերակով Արցախի կարգավիճակի հարց քննարկել չի ցանկանում և նման հարցգոյություն չունի։ Տարասովի դիտարկմամբ, այն, որ նման հանդիպումներ են տեղի ունենում, հույս են ներշնչում, որ ռազմական գործողությունների հավանականությունը կնվազի։ Առաջին հերթին ես կուզենայի անդրադառնալ Հայաստանի ղեկավարության դիրքորոշմանը։ Գիտեք, որ Հայաստանի կառավարությունն իր ծրագրում նշել է, ապա նաև պաշտոնական Երևանը հայտարարել է, որ պատրաստ է առանց նախապայմանների Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել։ Եզրափակեց Տարասովը։